Եւ այսօր մեկի բրեքս 25 թվականի առաջին նստաշրջանի 4-րդ հերթական նիստն է, նիստի հարցերն են 4-ը հարց, բոլորի բաժանվածը, առաջ բոլորը բացեք մեղ։ Փակել են բացել, ժողովուրդ բացել։ Կարող է գալ բաց բաց։ 4-ը հարց, Ապա բարձր փակել։ Բոլորը կողմ եք այս օրակարգը հաստատել։ Կողմ եք։ Երկրորդ հարց, բայց զեկուցողը դուրս տա, մի հատ ասի փոքր։ Ասի։ Բանքով փակել ասպետ։ Բանքով փակել։ Ձեռք բերելու համար գումար հատկացնելու մասին։ Զեկուցող աշխատակազմի քարտուղար Լուսինե Վարդանյան։ Տեսադրիչ սարք ձեռք բերելու համար գումար հատկացնելու մասին։ Տեսադրիչ սարքը ձեռք բերելու համար Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 2025 թվականի հաստատված բյուջեից 0.91 5122 հոդվածից հատկացնել 140 հազար ՀՀ դրամ Ջրարփիի մանկապարտեզ ՀՈԱԿ-ին, ՀՈԱԿ-ի տնօրենի պահանջագրի համաձայն։ Դեմ, դեմ չկա։ Երրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Լիբիայդը գյուղի վարչական տարածքում գտնվող 0.09 հեկտար հողամասն նվիրաբերությամբ Հայաստանի Հանրապետությանը տրամադրելու մասին։ Զեկուցող Ավետիք Սենիկերյան։ Արմավիրի մարզի Արաքս համայնքի սեփականություն հանդիսացող Լիբիայդը գյուղի վարչական տարածքում գտնվող 04.035.0033-0001 կադաստրային ծածկագրով 900 քառակուսի մետր բնակավայրի նշանակության հասարակական կառուցապատման հողամասը նվիրաբերությամբ տրամադրել Հայաստանի Հանրապետությանը բժշկական կազմակերպության շենք կառուցելու նպատակով։ Հարգելի ավագանիներ, եւս մեկ բուժամբուլատորիա, բացի Գայից եւ Ջրառատից, կառուցվել է նաեւ Գրիբայետով գյուղում, որի համար հող ենք հատկացնում 900 քառակուսի մետր, նվիրաբերում ենք Հայաստանի Հանրապետությանը, որ պետական միջոցներով նոր բուժամբուլատորիա կառուցելու համար։ Դեմ չկա։ Չորրորդ հարց։ Արմավիրի մարզի Արաքս համայնքի Գայ գյուղում գտնվող 0.237 հեկտար հողամասի նպատակային եւ գործառնական նշանակությունը փոփոխելու համար։ Եկեք Մելանյան դուրս եկեք։ Էկտորիալության չեք մասնակցում։ Ոչ, չի մասնակցել, կարող նստեք չմասնակցեք։ Զեկուցող Ավետիք Սենիկերյան։ Այդ արդեն չես Արմավիրի մարզի Արաքս համայնքի Գայ գյուղի վարչական սահմաններում գտնվող քաղաքացի Մելանյան Համբարյանի սեփականության իրավունքով պատկանող 04.033.25.0022 կադաստրային ծածկագրով ընդհանուր 2270 քառակուսի մետր